Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք անդրադառնալ երեկ և այսօր դեռևս տեղի ունեցող իրադարձություններին և իհարկե եկեք ձևակերպեմ այսպես, մեր գործատուներից, այն է հանրությունից ներողություն եմ խնդրում, որ ականատեսն են լինում բովանդակային իմաստով որևէ հավելյալ արժեք չենթադրող բացառությամբ որոշ ելույթների իրավիճակի։ Եկեք մի հանգամանք միասին պարզենք և միգուցե կարևոր ազդակ տանք մեր հանրությանը։ Ինչ ենք տեսնում մենք նիստերի դահլիճում։ Մենք տեսնում ենք արարք, գործողություն, դրա վերաբերյալ կրկնակի կամ մի բան ավել հակազդման գործիք։ Ես տենում եմ պատգամավորներից այնպիսի ատելության զգացում, ատելության։ Մի հատ հանգամանք ընդգծենք, պետք է որ Հայաստանի Հանրապետության ներսում ատելությունը մեղմելուն ուղղված գործողություն լինի։ Բայց ավելի կարևոր հանգամանք կա։ Ընդհանրապես մենք տեսնում ենք, չէ, վերջին շրջանում միջանձնային բնույթի վեճերի հիման վրա մահվան դեպքերը շատացել են, խուլիգանության դեպքերը շատացել են։ Գիտեք դա ինչից է լինում, երբ պայմանականորեն անձինք որոշում են, որ պետք է օրենքը իրենց պատկերացմամբ վերցնեն իրենց ձեռքը։ Հիմա դուք կարծնեք, լավ, իսկ ինչ կարող էր տեղի ունենալ։ Ազգային ժողովը։ Ելույթները կարող են լինել սուր, կարող են լինել վիրավորական, կարող են լինել անընդունելի եւ այլն։ Այդ ժամանակ ինչ է պետք անել։ Ուզում եք միասին ուսումնասիրենք, որովհետև մենք սահմանափակված ենք ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով։ Նախազգուշացում, խոսափողի անջատում, մեկ նիստի խոսափողից հանդես գալու իրավունքից զրկում։ Հիմա պատկերացրեք, եթե օրինակ Հայաստանի Հանրապետության դատարաններում բոլոր գործերը եկեք կարճենք, ամեն մեկս յուրովի այդ հարցերին անդրադառնանք։ Ամեն մեկս մենք ինչ ազդակ ենք տալիս հանրությանը։ Իդեպ շատ կարևոր հանգամանք եմ ուզում ընդգծել։ Նիստը նախագահելու շրջանակներում չափազանց կարևոր է ոչ թե իրավիճակը լրացուցիչ սրել, ես իդեպ իմ հենց նախնական ելույթի շրջանակներում որպես ազգային ժողովի նախագահի տեղակալի թեկնածու ինչ էի ներկայացնում, որ չպետք է լինի որևէ մի խմբակցության նկատմամբ հատուկ մոտեցում, պետք է լինի ամբողջ ազգային ժողովի նիստերի դահլիճի նկատմամբ հավասար մոտեցում։ Նիստը նախագահողը մեր խմբակցության կողմից ոչ ընդունելի որակված արտահայտության հաջորդող ժամանակահատվածում ինչ արտահայտություններ արեց։ Ինչ արտահայտություններ արեց, դուք դա լսել եք, ես դա չեմ կրկնի։ Իդեպ ինքս իմ մոտեցման հետ կապված մի կարևոր ձետ ալ էլի բացահայտեմ։ Նախընտրական քարոզարշավից ենք խոսում։ Նախընտրական քարոզարշավի շրջանակներում, որ խոսվում է իբրև մենք ենք ռադիկալացման տարել, դուք էլ եք տարել, այն մենք նույնիսկ ասեմ չենք տարել։ Ես հիշում եմ այն խոսույթը, որը հրապարակավ ներկայացվում էր, ես դրա դեմ իրավական գործիքակազմով եմ արձագանքել։ Իդեպ երբևէ դրանք նորից չվերարտադրելով։ Ես ինքս հրապարակավ այդ խոսույթը երբեք չեմ վերարտադրել։ Բայց հիմա մի կարևոր հանգամանք էլի ընդգծեմ։ Դուք պատկերացնում եք ինչ եք անում։ Դուք ձեր գնահատմամբ սխալին սխալով եք արձագանքում։ Դուք ձեր գնահատմամբ ոչ ճշտին նույնությամբ կամ մի բան ավել եք արձագանքում։ Գիտեք, երբ պետության եւ իրավունքի տեսության ամենասկզբնական ժամանակահատվածն էր, մարդիկ ասում էին կեցության կանոնի համար պետք է լինի կարգ։
Դուք այդ կարգը չեք պահում։ Մենք իդեպ հատուկ ուզում եմ ընդգծեմ, մենք ոչ թե պայմանավորվածություններ ենք դիտարկում, բարևարկության հետ կապված եւ այլ։ Մենք ի սկզբանե ենք տենց մոտեցմամբ եկել։ Ի սկզբանե։ Մի հատ խնդրեմ ավելին, մի հատ համեմատեք այն խոսույթը, որը ներկայացվել է հավաքական ձեր կողմից, հավաքական առանց անձերի նայելու։ Եվ հետո նայեք կրկին հավաքական այն խոսույթը, որը մեր կողմից է ներկայացվում։ Ես ուզում եմ հասկանամ, օրինակ, երբ հնչեց արտահայտություն, թող ներեն ինձ մեր հայրենակիցները, փուռը տալ։ Ձեր կարծիքով նշվածը մեր հայրենակիցներին արժանի խոսույթն է։ Երբ հնչեցին արտահայտություններ իդեպ, հենց ինձ վերաբերող, դրանք ձեր կարծիքով վիրավորական չէին, արդյոք այդ ժամանակ մեր արձագանքը նա էր, որ դրան անպայմանորեն սենց հերթով բոլորս արձագանքենք, ոչ, որովհետև իսկապես եթե վիրավորանքին վիրավորանքով ես պատասխանում, տենց մինչև ուր ես հասնում, այն, որ այստեղ պետք է հնչի սուր քաղաքական խոսույթ, այն, որ այստեղ պետք է հնչեցվի ձեր քաղաքական պատասխանատվության վերաբերյալ, դա ակնհայտ է, այն, որ նշված ծանրությունը դուք ևս ունեք, դա ակնհայտ է, ես ուզում եմ հասկանամ ինչի դրա պատկերացումը որևէ մեկը չունի, այլ հարց, արդյոք քաղաքական խոսքը կարող է հնչի այնպես, որ վիրավորական չլինի, ես մի անգամ այս հարցին անդրադարձել եմ, դա ոչ թե մեր ցանկությամբ է, օրենքն է ասում, հիմա կամ մի հատ եկեք այս պրոյեկցիան էլ անենք, թող ներեն ինձ կրկին մեր հայրենակիցները, որովհետև ծանր օրինակ են բերելու, երբ մենք խոսում ենք զինված ուժերում, մահվան դեպքերի մասին, որը թշնամու կրակից չի, դուք պատկերացնում եք նույն ազգային ժողովը ինչ օրինակ պետք է ծառայի, ինչ օրինակ, վիրավորանքի, թե օրենքով նախատեսված կարգի պահպանման, ու ամենակարևորը, սխալին երբեք սխալով չպատասխանելով, այդ որպես աքսիոմա պետք է դիտարկվի։ Հիմա անդրադառնալով տնտեսական բնույթի հարցերին, ես իդեպ տնտեսական բնույթի հարցերից երկու կոմպոնենտ պետք է ընդգծեմ։ Առաջինը սեփականության իրավունքի պաշտպանություն։ Պաշտպանված է Հայաստանում սեփականության իրավունքը, եթե Հայաստանի Հանրապետությունում հնարավոր է մասնավոր ընկերությունների գույքը ուղղակի վերցնել, ընդհուպ մինչև խլել, չի կարա պաշտպանված լինի, դրա ազդեցությունը ո՞րն է տնտեսության վրա, քանի արդեն տենց օրինակ գիտենք, իդեպ որոնք դուք բարձրաձայնում եք։ Մյուսը, դատարանները Հայաստանում անկախ են, արդյունավետ են, քաղաքացիական գործերով, մինչև քրեական գործեր, մինչև վարչական գործեր։ Իդեպ միջազգային ցանկացած օտար երկրա ներդրող, առաջինը դա է մտածում, մինչև ներդրում անի։ Ես կարծում եմ, պարոն Թունյան, դուք պետք է ասեք, Հայաստանում օտար երկրա ներդրումները շատ են, եթե շատ չեն, ինչի շատ չեն, եթե մի քանիսն են, ինչի են մի քանիսը, որովհետև եթե Հայաստանում ժողովրդավարություն է, բա պետք է օտար երկրա ներդրումները շատ լինեն։ Կներեք, սենց կարճ ձևակերպեմ, Հայաստանում սոցիալ-տնտեսական վիճակի բնութագրերից մեկը նա կարող է լինել, որ եթե ամեն ինչ այսքան լավ է, որտեղ պարոն Թունյանից ես ոչ մի խնդրի մասին արձանագրում չլսեցի, բա ինչի տենց չի իրականում։ Սիրելի հայրենակիցներ, ամփոփելով խոսքս, անկեղծ եմ ասում, իմ մոտ տպավորություն էր, որ ազգային ժողովի նիստերի դահլիճը զոհասեղան է, ինչ է։ Զոհասեղան, մոտավոր տվեք այդ մեկ մարդուն, այսինքն, եթե սա քաղաքական ամբիոն է, սա սահմանադրական մարմին է,
Այսինքն ոնց պետք է այդ մթնոլորտը լինի։ Ջոն, Եթե այդ մթնոլորտը Ավարտենք։ չի, արձանագրենք, որ դա չի։ Բայց Շնորհակալ- մենք առնվազն զոհասեղանների պատկերացումներ չունենք։ շնորհակալություն։